Как вы знаете, я в очень тесном контакте нахожусь и с президентом Алиевым, и с премьер-министром Пашиняном. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երեկ փաստացի ասաց, որ Ռուսաստանն իր շահերն ունի թե Հայաստանի, թե Ադրբեջանի և թե Թուրքիայի հետ կապված, և որ Մոսկվան չի պատրաստվում հրաժարվել որևէ երկրից, կարծում է Կովկասի ինստիտուտի տնորեն քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանով Վալդայ ակումբի անդամը և հենց Մոսկվայում է հետևել Պուտինի երեկվա ելույթին. Թեև Ռուսաստանը փորձելու է նպաստել հաշտեցմանը, սակայն կտրուկ կամ միանշանակ որևէ մեկի կողմն անցնել Մոսկվան չի պատրաստվում։ Ըստ քաղաքագետի Ռուսաստանի համար ձեռնտու չէ, որ ռազմական գործողությունները շարունակվեն և Ռուսաստանը կփորձի պատերազմը դադարեցնել, սակայն Ռուսաստանի շահերը այստեղ բախվում են Թուրքիայի շահերին։ Ըստ քաղաքագետի սա բավական բարդ քաղաքական վիճակ է։ Серьезных попыток остановить войну Россия действует политическими методами. Ինչ վերաբերում է պատերազմը դադարեցնելու լուրջ փորձերին, Ռուսաստանը գործում է քաղաքական միջոցներով։ Դրանք են կոչերը, ազդեցության փորձերը, նախարարների, նախագահների մակարդակով աշխատանքը, զանգերը, սակայն քաղաքական այդ միջոցները ակնհայտորեն բավարար չեն, որպեսզի այս ծավալի պատերազմը կանգնի, պարզապես հայտարարությունները բավարար չեն։ Ալիևը շատ լավ հասկանում էր, որ նման կոչեր կլինեն մինչև այս պատերազմը սկսելը, և դա կարելի ասել ներառված էր գնի մեջ։ Իսկ ոչ քաղաքական միջոցներ, որոնց մասին այս օրերին շատ են ակնարկում, Ռուսաստանը չի օգտագործի։ Այլ կերպ ասած, ռազմական օպերացիաները Ռուսաստանի կողմից չեն լինի։ Ուստի հիմա միջանկյալ մի վիճակ է, մի կողմից Ռուսաստանը ցանկանում է ռազմական գործողությունները դադարեցնել, հակամարտող կողմերը Ռուսաստանի համար արժեքավոր են, մյուս կողմից Ռուսաստանի գործադրած մեթոդները բավարար չեն։ Վաղ թե ուշ այդ մեթոդները հույս ունեմ կաշխատեն, սակայն հիմնականը, որ կարելի է ասել, իրավիճակի ելքը ռազմաճակատում է որոշվում, և ոչ թե Մոսկվայում, Փարիզում կամ Նյու Յորքում։ В основном надо сказать, что ситуация, которая решается, она решается на линии фронта, а не в Москве, в Париже или в Нью-Йорке. Քաղաքական վերլուծաբան, գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանը կարծում է, Ռուսաստանի նախագահների ելույթում հավասարության նշան դրեց Հայաստանի և Ադրբեջանի միջև, սակայն քաղաքագետը հույս ունի, Մոսկվայի այս դիրքորոշումը շուտով կփոխվի, երբ Ադրբեջանում ստեղծված ծայրահեղականների ճամբարներից կսկսեն հարձակումներ Ռուսաստանի տարածքում, սակայն Ռուսաստանն այժմ չի ուզում կորցնել Ադրբեջանը։ Կհիշեք իմ խոսքերը, երբ որ իրանք կսկսեն հարձակումներ Ռուսաստանի տարածքի վրա, դու գիտեք այդ հարձակումները ոնց են լինում, կամաց-կամաց մտնում են Ռուսաստանի տարածք, հետո ահաբեկչական ակտեր, Ռուսաստանը միանշանակ իոկուտ մեզ կլինի, հիմա դեռ Ռուսաստանը խաղեր է տալիս, այդ առաջինը։ Երկրորդը պարզ է, ստեղ կային Պուտինի խոսքերի մեջ և դրականը մեզ համար, ի վերջո հիշեցնել Սումգայիթ Բաքու, դա լուրջ բան է։ Պատերազմը դադարեցնելու հարցում Ռուսաստանի շահագրգռվածությունը ըստ վերլուծաբանի Հայաստանի շահերից է բխում, սակայն պետք է հաշվի առնել, որ նաև Ադրբեջանը ու հատկապես Թուրքիան Ռուսաստանի համար կարևոր նշանակություն ունեն, թեև Պուտինը շեշտեց Թուրքիայի հետ ավելի քան 20 միլիարդ դոլարի առևտրաշրջանառությունը, սակայն Ստեփան Գրիգորյանն ասում է, Թուրքիայի կարևորությունը Ռուսաստանի համար ֆինանսատնտեսական պատճառներից ավելին է։ Գլխավորը, որ Թուրքիան քանդում է ՆԱՏՕ-ն, այստեղ է, որ Ռուսաստանի համար Թուրքիան կարևոր է, բայց այնուամենայնիվ ակնարկներ կային, որ հարավային Կովկասը իրենցնա, իրենց գոտին է, ու կոպիտ ասած, եթե մեկը մտնի այդ գոտի, իրանք ցավոտ կընկալեն։ Այդ իմաստով այս մասը մեզ համար կարևոր էր իր ասացի։ Արդյոք կարելի է Արցախի հայերի անվտանգության և Ադրբեջանի կորցրած տարածքների մասին Պուտինի հայտարարություններից հետո եզրակացնել, որ հակամարտության լուծումը Ռուսաստանը տեսնում է Արցախին կարգավիճակ տալու, իսկ հարակից շրջանները Ադրբեջանին տալու ճանապարով։ Ստեփան Գրիգորյանն ասաց, Հայաստանի, Արցախի և Սփյուռքի հերոսական պայքարը հանգեցրեց նրան, որ միջազգային հանրությունն այժմ հակված է Արցախի կարգավիճակը ֆիքսելուն, սակայն թե ինչ սահմաններում այստեղ նրբություններ կան։ Հիմա բոլորը համաձայն են, որ ինչ որ պետք է տրվի կարգավիճակ Արցախին, պարզապես պետք է հասնենք մաքսիմալի, որ ճանաչեն, բայց նյուանսներ կան,
ու առաջ է գալիս Ռուսաստանի Լավրովի պլանը, որը մեզ համար այդքան էլ հաջող չի, բայց նորից կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ է անում, որ ինքը ասում է, մենք պատրաստ ենք ցանկացած առաջարկ քննարկել Մինսկի խմբի շրջանակներում։ Իդեպ, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը այսօր բաց նամակ է ուղել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, հիշեցրել է Արցախ-Ռուսական կապերի դարավոր պատմությունը, ռուսական կայսրությունում եւ խորհրդային միությունում նշանավոր արցախցիներին եւ դիմել է Ռուսաստանի նախագահին Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում պատերազմի դադարեցմանը նպաստող ջանքեր գործադրելու խնդրանքով։